Ակցիայի անցկացման վայրում հերթական նախաձեռնությունը հանրային քննարկումն է Արցախյան շարժումը 88-ին թեմայով։ Այն կարևոր էր ներկա իրողություններով պայմանավորված զրուցելու, բացթողումների, թերացումների մասին խոսելու տեսանկյունից, որպիսի գոնե այսօր թույլ չտրվի դրանց կրկնությունը։ Մենք պետք է հավաքվենք բոլորս մի սեղանի շուրջ եւ մի հատ գիծ քաշելով, որ ով է մեղավոր, ով է ճիշտ, հիմա դրա ժամանակը չէ, հիմա հայրենիքը փրկելու ժամանակն է։ Մայիսի 5-ին լրանում է ստորագրահավաքի վերջնաժամկետը, առաջիկայում կամ փոփվեն արդյունքները, շարժումը դրանով չի ավարտվելու, ասում է նախաձեռնող խմբի անդամը, այլ սկսվելու է շարժման նոր փուլ։ Շատ կարևոր է նշել, որ Սփյուռքից միացան մոտ 10 երկրներից, որ աջակցում են մեզ։ Շատ կարևոր է նշել, որ Մայր Հայաստանում այսօր տարբեր տեղերում, ինչպես որ Արցախում տեղադրվել են այդտենց վրաններ, որտեղ որ իրականացվում է այդ ստորագրահավաքը, մենք նախատեսում ենք 100 000-ից ավել, բայց դա էլ վերջնական շեմ չէ։ Վլադիմիրը Թշնամու վերահսկողության տակ անցած Մարտունու շրջանի թաղավար գյուղից է, միացել է գաղափարակից ընկերներին և դիմադրության կոչ է անում բոլորին, միանալ իրենց և չհամակերպվել ստեղծված իրավիճակի հետ, խոսքն ուղղելով նաև Հայաստանում և Սփյուռքում ապրող մեր հայրենակիցներին։ Մենք պետք է աշխարհին ցույց տանք, որ Ադրբեջանը ամեն կերպ փորձում է սադրել, փորձում է հակահայկական և հակառուսական քայլեր կատարել։ Միացեք մեր պահանջին, մեր պահանջն արդար է, մենք իրավունք ունենք ապրելու մեր հողում, մեր ծննդավայրում։